Աստված խիստ բարկացած է։ Ում վրա եւ ինչի համար։ Շատ լուրջ մի հարց է, որտեվ աներևակայելի, սարսափելի հետևանքով դա պիտի ավարտվի։ Փաստորեն մի շարք բացահայտումներ պիտի անենք եւ կրիտիկական հարցերի մի ամբողջ շարքի պատասխանը պիտի փորձենք տալ։ Աստված խիստ բարկացած է։ Եկեք այս հանգամանքին մոտենանք ընդդիմախոսների տեսանկյունից։ Գիտեք, չէ, Աստծո խոսքի դեմ հակառակվողներ շատեր կան։ Ընդդիմախոս են, եթե մի երկու անգամ Սուրբ Գիրքը թերթել են, որոշ բաներ գիտեն, ուղղակի փորձում են հակառակվել, որ Աստծո խոսքի մեջ հակասություններ կա, եկեք քննենք, տեսնենք։ Աստված բարկացած է, իսկ բարկությունը մեղք չէ։ Մարդու համար գրված է Եփեսացիս 4:26 համար. Եթե բարկանաք, մեղք մի գործեք։ Բարկությունը վարքյանական ծնունդ առնող մի երևույթ է։ Վարքյանի տակ։ Աստծո պահանջածը հետևյալն է. Երբ որ բարկանաք, մեղք մի գործեք, այսինքն դիմացինին վնաս մի հասցրեք։ Եվ այդ բարկությունը կարող է առաջանալ, տարբեր պատճառներ կան։ Անարդարության, ստի, կեղծիքի կամ մարդկային հարաբերությունների մեջ այնքան խրթին բաներ կան, անգամ մեկի մեջ նախանձը դիմացինի հանդեպ կարող է բարկություն առաջացնել։ Ուրեմն, երբ որ բարկանաս եւ արդարացի տեղ անգամ բարկանաս, աշխատիր մեղք չգործես։ Այսինքն քո բերանիցդ անպարկեշտ խոսքեր, ապականյալ խոսքեր դուրս չգան, չհայոյես, չանիծես, չչարախոսես, կամ ոմանք, որպես իրենց բարկության արդյունք, ֆիզիկական միջոցներ են կիրառում, ծայրահեղ միջոցներ, անընդունելի մի բան, որտև մարդը համբերություն չունի, այդ բարկությունը վարքյանական է տեղի ունենում։ Աստված պատվիրում է ասելով, որ երկայնամիտ եղեք, երկար համբերեք, եւ մի քանի վարքյան է, եթե կարողանաս դիմանալ, չես բարկանա, կանցնի այդ պահը։ Աստծո պարագան խիստ տարբեր է, ինքնիշխան Աստված է, sovereign God, եւ իր բարկությունը մշտապես արդարացված է։ Իր բարկությունը իր արդարության հետևանքով է գալիս։ Նախքան անցնել այն հարցին, թե Աստված ում վրա է բարկացած, եկեք մի հարց էլ քննենք։ Գրված է, չէ՞ որ Աստված սեր է։ Գրված է։ Որտեղ է գրված։ Առաջի Հովանու ընդհանրական թղթի 4 գլուխ եւ 16 համարում գրված է Աստված սեր է։ Աստված համակ սեր է, իր բնությունը սիրո բնություն է։ Եվ Աստծո սերն էր, որ մղեց, որ Աստված ինքը մարդեղանա, որպես որդի հայտնվի եւ իր կյանքը մեղավոր մարդկության համար զոհի։ Այդ սերը ըմբռնելու համար մեզ հավիտենականություն է պետք, որպեսզի հասկանանք այդ սիրո մեծությունը, խորությունը, որ սահման չունի, բայց Աստված մեր հասկանալու համար այսպես արտահայտվեց։ Հովանու 3 գլուխ եւ 16 համար։ Աստված այնքան սիրեց, այնպես սիրեց, սիրո չափն է ներկայացնում։ Երկիր մոլորակի վրա հայտնված ամեն մեկ մարդուն, որ իր կյանքը զոհեց, որպեսզի ով որ նրան հավատա, ընդունի, դժոխք չգնա, այլ հավիտենական կյանք ունենա։
Լավ, Աստված այսպիսի սեր ունի։ Բա այսպիսի սիրո Տերը կարող է բարկանալ իր իսկ ստեղծվածների վրա, նրանց վրա, ում որ ինքը ստեղծել է։ Այս հարցումն էլ տանք եւ փորձենք պատասխանել։ Աստված բարկանա իր իսկ ստեղծվածների վրա։ Աստված ոչ միայն սեր է, այլ նաև Աստված արդար է։ Եվ սա մշտապես թող մեր ականջների մեջ զնգա այս խոսքը։ Եվ Աստծո սերը եւ արդարությունը կշերքի երկու նժարների վրա են դրված։ Եվ այն հավասարակշիռ է։ Աստված որքան որ սեր է, այդքան նաև արդար է իր բոլոր գործերի մեջ։ Սաղմոս 145:17 Տերը արդար է իր բոլոր ճամփաների մեջ առանց բացառության։ Լավ, իրադարձություններից մի քիչ առաջ ընկնենք եւ հպանցիկ ակնարկենք։ Աստված ոչ միայն բարկացած է, այլ նաև դրա հետևանքով դատաստան պիտի անի, judgment, եւ այն սարսափելի պիտի լինի։ Հիմա ոմանք կմտածեն, որ այսպես ասում ենք, որ մարդկանց մեջ վախի զգացողություն առաջանա, եւ իրենք էլ ասեն, ինչ է, մեզ վախեցնում եք, կարծելով, որ մենք պիտի ասենք, ոչ, չենք վախեցնում։ Ասում ենք, այո, վախեցնում ենք, վախեցեք, դողացեք Աստծուց։ Դողացեք, որտեվ այնինչ սպասում է մարդկությանը, սարսափելի է, սարսափազդու է։ Ինչու ենք այս ամեն ասում, որ մարդկանց աչքից ընկնենք, մեր հոգը չէ, կարևորը ճշմարտություն ասենք, որպեսզի մարդիկ այս խոսքերից հետո սթափվեն, որտեղ այնինչ որ խոսում ենք, Տիրոջ խոսքն ենք խոսում, իր պատգամն է տված, մենք միայն միջոց ենք այն փոխանցելու համար։ Եկեք կարդանք Սաղմոս 7-ից, որպեսզի իմանանք, թե Աստծո բարկությունը ում վրա է եկած։ Սաղմոս 7, 11-ից 13 համարները։ Աստված արդար դատավոր է, ու Աստված մեղավորին ամեն օր բարկացած է։ Եթե անիկա չդառնա, իր սուրը պիտի սրե։ Անշուշտ Աստված հատուկ սուր չունի, սա փոխաբերական իմաստով է։ Սրած սուրը ինչ կարող է անել, անմիջապես կարող է ոչնչացնել, չէ՞։ Ուրեմն փոխաբերական իմաստով Աստված իր սուրը սրել է, այսինքն բարկությունը իր ամենայն զորությամբ պիտի գա։ Աղեղը լարել ու պատրաստել է, ու մահվան գործիքները անոր համար պատրաստել է, իր նետերը հալածիչների համար շինել է։ Նույն կերպով պիտի հասկանանք։ Աստված երկնքից նետերով չպիտի հարվածի մարդկանց։ Բայց սա մի պատկեր է, որ մարդկանց հասկանալի լեզվով է ներկայացվում, թե այդ բարկության հետևանքով ինչեր կարող են գալ։ Ահա անօրենության երկունքը բռնեց զանիկա։ Չարությունը հղացավ ու ստություն ծնավ։ Հորը փորեց ու խորենքցուց, բայց իր շինած փոսի մեջ ինքը պիտի ընկնե։ Ուրեմն իր նետերը հալածիչների համար շինված են, լարերը պատրաստված են, որ պիտի նետվեն, եւ սուրը սրված է։ Ուրեմն հասկանանք, որ Տիրոջ դատաստանը պիտի գա։ Եթե աշխարհը ունի մարդկանց զանազանելու, բաժանելու իր չափանիշները, մարդկանց ինչպես են որակում։ Օրինակ, այս մարդիկ լավ են, մյուսները վատ, եւ մարդիկ գործածում են իրենց չափորոշիչները որոշելու։ Սա լավ մարդ է, մյուսը վատ է։ Սա բարի է, մյուսը չար է։ Եվ նաև հարազատ եւ խորտ, կրթված եւ հայ օլիգարխ։ Այսինքն
անկիրթ, աշխատասեր եւ ծույլ, մեծահոգի եւ փոքրահոգի, առատաձեռն եւ կցի, բարոյական եւ անբարո, աննախածանց է, որ հակառակն է ցույց տալիս, նվիրված եւ աննվեր չի լինի, ոչ նվիրված այո։ Տասնյակ այսպիսի բաժանումներ դուք էլ որ մտածեք կգտնեք։ Բայց Աստված այսպիսի բաժանումներ չի անում։ Իր մոտ մեկ չափորոշիչ կա։ Ո՞րն է դա։ Հավատքը։ Հավատքի հիման վրա Աստված հռչակում է հավատացյալ եւ գործածեք հավատացյալ եւ անհավատ։ Հավատքը գործածելու արդյունքում է, որ մեկը արդարանում է եւ հավատք չունեցողը ինչ է կոչվում է անբարիշտ, այսինքն Աստծո հետ չհաշտված, ungodly, wicked անգլերենով, անբարտավան, սա անշուշտ ավելի շատ վարքագիծ է կամ կեցվածք է։ Հակոբոս առաքյալը գրում է 4:6 Աստված անբարիշտներին հակառակ կկենա, բայց խոնարհներին շնորհք կտա։ Գիտեք, Առակաց գրքից է վերցրել, Առակաց 3:34 Աստված ծաղրողին հակառակ է, բայց նրանք ովքեր որ խոնարհ են, շնորհք է տալիս։ Այդ ծաղրողները ում են ծաղրում։ Նրանք ովքեր որ Աստծո առջև խոնարհել են, նշանակում իրենք ինչպիսին են, անբարտավան են։ Անհավատի բնութագրության մեջ Աստծո խոսքում հանդիպում ենք նաև անզգամ, անգլերենով fool, կամ ռուսերենով bezumets, միտք չունեցող։ Կհիշեք մի դեպք, որ այս ասված խոսքը անզգամը գործածվեց։ Սաղմոս 14:1, Սաղմոս 53:1 Անզգամը իր սրտի մեջ ասավ Աստված չկա։ Բայց ոչ միայն իրենց սրտերի մեջ են ասում Աստված չկա, այնքան անբարտավան են, որ անգամ նաև առանց կաշկանդվելու արտահայտվում են, ինչ Աստված, ինչ բան։ Իրենք իրենց Աստվածն են։ Ինչ խղճուկ արարածներ եք դուք։ Դուք գիտեք ինչ դատաստանի առջև պիտի կանգնեք։ Ոչ թե ծնկի եկած, չոքած, պիտի Տիրոջ առջև գնաք, մեղքեք, հավատացեք, մեղքեք։ Խելքի եկեք, Աստծո հետ խաղալ չի լինի։ Եվ այդ դատաստանը սարսափելի պիտի լինի։ Հոբ երանելի։ Մի անձնավորություն, որ անձնական ողբերգություն ապրեց։ Իր 10 զավակները մեկ օրում, մեկ ժամում մեռան, եկան այդ լուրը հայտնեցին իրեն, որից հետո շարունակվեց այդ ամեն բաները, իր ամեն ունեցվածքը կորցրեց, դա ասենք լավ երկրորդական մի վիճակ, համատած իր զավակների հետ, առողջությունը, 7 տեսակի հիվանդություն միաժամանակ իրեն պատեց, և կինը հայտնի եղավ նրա ով լինելը, ասաց այսքանից հետո դու Աստված ես պաշտում, հայոյի և մերի, Հոբի պատասխանը, ով անզգամ կին, Աստծո ձեռքից բարիքները առնենք ու եկած թույլ տված չարիքները չառնենք, և Աստված Հոբի վերջը առաջինից ավելին արավ, բայց Հոբը իր վիճակի մեջ չմեղանչեց Տիրոջ առջև։ Տրտնջաց, այո, շատ բնական է, բայց չմեղանչեց Տիրոջ առջև, երբեք իր հավատքից դուրս չեկավ, հաստատուն ամուր հավատք, ամեն բանի մեջ Աստծուն վստահելով։ Մարդկանց
ամբարտավանություն այնքան մեծ է, որ Աստծո մասին անեկդոտներ են պատմում, ծաղրում են եւ ասում են, որ ոչ թե Աստված է մարդուն ստեղծել, այլ մարդն է Աստծուն ստեղծել։ Եթե նկատի ունեն իրենց հեթանոսական կուռքերը, այս պարագային իրենք ճիշտ են, որովհետև մարդը այդ կուռքը իր համար ստեղծում եւ պաշտում է։ Բայց ով ողորմելի արարած, դու Աստծո մատների գործն ես եւ իր դեմ ես խոսում, եւ դու կարծում ես այդ անեկդոտներ պատմելով, ծաղրելով, դու այդպես պիտի գնաս, դու պիտի դատաստանի առջև կանգնես, հավիտյան պիտի լացես ու քեզ ազատող չի լինելու, ստապվիր, ուշքի արի, քանի դեռ ուշ չէ։ Այս կապակցությամբ շատ դիպուկ ձևով գրված է Հռոմեացիներին գրած նամակում առաջի գլուխ 18-ից 28 համարները։ Հռոմեացիս առաջի գլուխ 18 համարից սկսենք կարդալ։ Քանզի Աստծո բարկությունը երկնքից կհայտնվի մարդկանց բոլոր անբարշտության եւ անիրավության վրա, որոնք ճշմարտությունը անիրավության բռնել են, այսինքն ճշմարտությունը փոխել են անիրավության։ Վասնզի ինչ որ Աստծո մասին պետք է իմանալ, իրենց մեջ հայտնի է, որովհետև Աստված նրանց հայտնեց։ Ինչ հայտնեց Աստված։ Ժողովող 3-րդ գլուխ եւ 11 համար։ Աստված իր ժամանակին ամեն բան վայելուչ արեց եւ մարդու մտքի մեջ հավիտենականությունը ճանաչելու փափագը դրված է մարդու մեջ։ Սա արդեն ուրիշ հարց է, որ մարդ այդ փափագը մերժել է։ Մտքի մեջ, ուրիշ թարգմանությունների մեջ, օրինակ անգլերենով գրված է He has put eternity in their hearts, այսինքն ոչ թե մտքի, սրտի մեջ ամենակենտրոնում մարդու մտածողության եւ զգացմունքների կենտրոնում դրված է այդ բանը։ Դրա համար է Աստված ասում, ով որ փնտրի, պիտի գտնի, ով որ այդ փափագը ունենա, Աստված նրա կյանքի մեջ պիտի հայտնվի։ Քանզի աներևույթ բաները աշխարհի սկզբից ստեղծվածներով կիմացվին, կտեսնվին, այսինքն իր մշտնջանավոր զորությունն ու աստվածությունը, որպիսի անպատասխանի մնան։ Այսինքն բերանները փակեն ու տեղները նստեն։ Ուրեմն այդ աներևույթ բաները ի՞նչն են։ Սաղմոս 19-ի 1-ում գրված է. Երկինք Աստծո փառքն է պատմում։ Երկինքի հաստատությունը Աստծո ձեռքերի գործն են ցույց տալիս։ Աստծո թագավորությունը չի երևում, բայց կա։ Երևացող բաներ եք ուզում, արևը, լուսինը, աստղերը, ով մարտարարած։ Մի հատ քննի եւ տես, այս ներդաշնակ երկիր մոլորակի վրա եղած բաները, բնությունը, կենթանական աշխարհը, մի հատ քննի քեզ տես մարդ արարած քո կազմությունը, միթե ամեն բաներ իրան եղան, Աստված է այս ամենի հետևում կանգնած, նա է ստեղծիչը ամեն ինչի։ Եվ իրենք Աստծուն կճանաչեին, բայց Աստծո պես չփառավորեցին կամ շնորհակալ չեղան, հապա իրենց խորհուրդների մեջ ունայնացան եւ սրտերին անմտությունով խավարեց, իրենք իմաստուն էին ասելով հիմարացան եւ անեղծ Աստծո փառքը, որ միակն է, որ ստեղծված չէ, փոխեցին նմանեցնելով եղծանելի մարդու թրջունների, չոր կոտանիների, սողունների պատկերին, սրա համար էլ Աստված պղծության մատնեց նրանց, իրենց սրտերի ցանկություններով, իրենց մարմինները իրենց մեջ անարգելու։ Մեղքով մեղք,
Մեղք արտադրվում է, իրենք էլ կատարում են, այդ մեղքերի մեջ թաղվում են։ Որոնք Աստծո ճշմարտությունը սուտի հետ փոխեցին եւ երկրպագություն եւ պաշտոն մատուցանեցին ստեղծվածներին, քան թե ստեղծողին, որ հավիտյան օրհնյալ է։ Դե ձեր անմտության մեջ գնացեք։ Էլ կով, էլ կոբրա, էլ արնետ, էլ փիղ, ինչ կենթանիներ կանել։ Էլ գորտ, ինչ ասես պաշտեք։ Ճշմարտությունը ստի հետ փոխեցին։ Հիմա նոր մտածողություն կա, չէ՞, նոր աստվածներ են հանում։ Ավոկադոյի ծառը տնկել է, ավոկադոն մեծ է դուրս եկել, պաշտում է այդ ծառը։ Անոր համար Աստված զանոնք անար կրքերի մատնեց, իրենց էքերը անգամ բնական պետքը բնության դեմ եղող պետքի փոխեցին, նույնպես էլ արուները կնոջ բնական պետքը թողած, իրենց ցանկություններով իրար հետ վարվեցան եւ արուները արուների հետ խայտարակություն կգործեին եւ իրենց մոլության վայելած հատուցումը իրենց վրա կընդունեին։ Համասեռամոլություն։ Այսօր այն համարվում է հարգվող մի բան։ Աստված դատապարտում է։ Եվ եկած հատուցում ինչն է։ AIDS, հայերեն ձիավ, ռուսերենով էլ սպիդ։ Այն, որ տասնամյակներ շարունակ ամբողջ աշխարհում մոլեգնում է։ Քանի որ չուզեցին Աստված իրենց գիտության մեջ պահել, Աստված էլ զանոնք անարգ խորհուրդների մատնեց անվայել բաներ անելու։ Եվ այս չար աշխարհը, այս մեղսալից զզվելի աշխարհը, եւ տեսնում ենք ինչեր է կատարվում, ամեն բան համարվում է օրինական։ Կանադայում օրինական ուրեմն թույլատրություն են տվել, օրինական, որ մարդը կենթանու հետ կարող է սեռական հարաբերություն ունենալ։ Պղծությանց եւ դեռ ավելի պիտի լսենք, շատ ավելի խայտարակ բաներ պիտի լսենք։ Անհավատությունը այս կյանքի մեծագույն ողբերգությունն է։ Մարդկանց դարձնում է անբարտավան, անբարիշտ, անզգամ, այդպիսիների մեջ գործում է հին բնությունը եւ ինքնաբուխ ձևով եւ ամենայն ուժգնությամբ։ Ու այդքանից հետո մարդիկ զարմանում են, թե աշխարհը ինչու է այսքան չար։ Բա ինչ լինի։ Մեղավոր մարդկանց մեղքի ընթացքը այս աշխարհը խայտարակ մի տեղ է դարձրել։ Եկեք շարունակենք կարդալը, 29 համարից շատ դիպուկ բնորոշումներ է տրված։ Այդպիսիները լեցված են ամեն անիրավությունով, պոռնկությունով, անզգամությունով, ագահությունով, չարությունով, նախանձով, մարդասպանությունով, հակառակությունով, նենգություններով, չարասրտություններով եւ ամեն տեսակ նման բաներով։ Չարախոսներ, աստվածատողներ, նախատողներ, հպարտներ, անբարտավաններ, չար բաներ հնարողներ, ծնողած աննազանդներ, անմիտներ, ուխտ չպահողներ, անգութներ, անհաշտներ, անողորմներ, որոնք գիտենալով հանդերձ Աստծո դատաստանը, թե անոնք, որ այսպիսի բաներ կնեն, մահվան արժանի են, ոչ միայն իրենք այս բաները անում են, այլ ուրիշներին էլ հավանություն են տալիս, որ այդ ճանապարհով գնան։ Դե ասեք տեսնեմ, Աստված արդար չէ, որ իր դատաստանը բերի, միանշանակ 100%-ով։ Աստված Աբրահամով ժողովուրդ կազմեց, իր համար երկրավոր ժողովուրդ կազմեց, հաստատեց, հետո իր օրենքները տվեց եւ ուզում էր, որ եկի վրա բարեկարգ ժողովուրդ հաստատի եւ իրենցից պիտի Աստծո խոսքը գնար հեթանոս աշխարհ։ Աստծո սպասելիքը իր ժողովրդից ինչ էր, որ իրենց ունեցված կաստում բերեն, քավլիցի։ Աստված սպասում էր միայն հետևյալը, որ նրանք խոնունք հավատք ունենան առ Աստված, սիրեն իրենց Աստծուն եւ նրա պատվիրաններին հնազանդ գտնվեն։ Ասեք տեսնեմ, եղան թե ոչ։
Բոլորովին հարյուրամյակներ շարունակ հեթանոսների կուռքերը սկսեցին իրենք էլ պաշտել։ Աստված ասավ նրանց հետ խնամություն չանեք, արեցին։ Ինչ որ Աստված ասաց, հակառակ արեցին։ Անշուշտ բացառություններ մենք Աստծո խոսքի մեջ տեսնում ենք, Աստծո նվիրյալները, եթե կարդանք Եբրայեցիս 11-րդ գլուխը, Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Մովսեսը, Դավիթը, մարգարեները նվիրյալներ, ովքեր որ այս ամեն ինչ որ նշեցինք կատարելապես Աստծո հանդեպ, թե հավատք ունեին, թե սեր եւ թե հնազանդվում էին Աստծո խոսքին։ Եվ այս իրավիճակի համար Աստված Երեմիա մարգարեի գրչով գրել տվեց, որպեսզի մենք էլ կարդանք, եկեք կարդանք Երեմիա 2-րդ գլուխ նախ 21 համարը Ես քեզ իբր ընտիր որդատունք եւ բոլորովին մաքուր սեմ տնկել էի Եվ դու ինչպես վայրենի որդատունկի անպիտան ճյուղերի պես եղար Աստված տնկեց, որպեսզի քաղցր պտուղ բերեն, թթու պտուղ բերեցին, վայրենու նման եղան եւ շարունակում է 23-24 համարները։ Ինչպես կարող ես ասել, ես չպղծվեցի, բաղի ետևեն չգնացի, բաղ այստեղ նշվածը ընդհանրական է վերցված, բազմաթիվ չաստվածների պաշտեցին։ Հովտի մեջ քու ճամփուտ նա է, որտես ամենտեղ կուռքեր դրեցիք եւ պաշտեցիք։ Եվ վրացդ գիծիր, ով խոտորնակ ճամփաներ պտտող, այսինքն խոտորված, տաջիկ ուխտ, անապատի վարժված վայրենի էշ, Աստված է տալիս բնորոշումները, վիրավորական է, չէ, որպեսզի սթափվեն, Նաև մենք ընդհանրական բոլոր ամբարիշտների համար կարդում ենք Սաղմոս 32:9 ասում է ձյու պես ու ջորի պես մի եղեք, որոնք միտք չունեն, այսինքն նրանք անձ չունեն, մտածողություն չունեն, բայց ով մարդ արարած, դու բանական էակ ես, Աստված քեզ շատ բարձր է ստեղծել, իջել ես ձիու, ջորու, էշի մակարդակին։ Աստծո բարկությունը մեղավոր մարդկության վրա բորբոքած է։ Մեկ գլխավոր պատճառով։ Ոչ թե այս կամ այն մեղքը կատարելու պատճառով, որտեղ Աստված շատ լավ գիտի Ադամի բնությունը ինչպիսին է, որ մեղքը ամբողջ փաթեթով նրա մեջ կա, եւ որպես արտադրանք այդ մեղքերը դուրս են գալիս, Աստված շատ լավ գիտի։ Սակայն մի մեղք կա, որ աններելի է, եւ որն է այդ մեղքը։ Սուրբ Հոգու դեմ եղած հայությունը, իսկ որն է այդ հայությունը։ Հիսուս Քրիստոսին մերժելը, որովհետև Սուրբ Հոգին չեկավ ինքը փառավորվելու համար, ինքը մարդկանց մեջ տեսանելի լինելու համար, այլ մեկ նպատակով, որ ներկայացնի Հիսուս Քրիստոսին, որպես Աստված, որպես Տեր, որպես Փրկիչ։ Տեր Հիսուս ինքը ասաց Հովհաննես 16:14-ում. Սուրբ Հոգին որ գա, ինձ պիտի փառավորի։ Այսինքն Սուրբ Հոգին վարակույրի ետևում պիտի մնա։ Սակայն երբ որ մենք փառավորում ենք Տեր Հիսուսին, ասել է թե փառավորում ենք Սուրբ Երրորդությանը, Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն։ Ամեն մեկը փրկության գործի մեջ իրենց դերակատարությունը ունեն։ Հիսուս ասաց. Ես երբ որ գնամ, մխիթարից Սուրբ Հոգին կգա, այնինչ որ Տերը երկրի վրա անում էր, հիմա Սուրբ Հոգին համայն մարդկության համար Աստծո խոսքի տարածման եւ մարդկանց համոզելու այդ գործը պիտի աներ։
Երբ որ մեկը Տեր Հիսուսին միջև իր կյանքի վերջ մերժում է, Աստծո արդարությունը ինչ է պահանջում, դատաստան, այլևս փրկություն չկա։ Աստված մարդու գեղեցիկ աչքերին չի նայում, այլ իր սրտի մեջ այդ հավատքը իր հանդեպ կա, թե ոչ։ Սա է։ Եկեք Հովանու ավետանից կարդանք, Հովանու 3-րդ գլուխ 18-ից 21 համարները նախ։ Նա որ կհավատա անոր, Տեր Հիսուսին չի դատապարտվի, եւ նա որ չի հավատա, արդեն դատապարտված է, վասնզի Աստծո միածին որդու անվանը չհավատաց։ Այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկա եւ մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին։ Լույսը Տեր Հիսուսն է, խավարն էլ սատանան է։ Հիսուսին չսիրեցին, սատանային բռնեցին։ Որովհետև իրենց գործերը խավարի գործեր են, չար գործեր են։ Վասնզի ամեն ով որ չարը կգործե, անիկա լույսը կատե եւ լույսի քով չի գար, որպիսի իր գործերը չհանդիմանվին։ Բայց նա որ ճշմարտությունը կգործադրե, լույսի քով կգա։ Կգա ինչ է նշանակում սա։ Ազատ կամք կա թե չէ, լույսի մոտ գալիս է, որպիսի հայտնի լինի, թե իր գործերը Աստծով գործվեցին։ Եվս մեկ համար 36 համարը, Հովանու 3:36։ Նա որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ունի։ Նա որ որդուն չի նազանդում, նա կյանք պիտի չտեսնի, հապա Աստծո բարկությունը նրա վրա մնում է, կա եւ մնում է։ Իր կատարած մեղքերի մեջ թաղված է եւ շատ լուրջ դատաստանի պիտի կանգնի, ջերմակ աթոռի դատաստան։ Կարդացեք Հայտնություն 20-րդ գլուխ 11-ից 16 համարները, սարսափելի պիտի լինի։ Եվ այդ մեղքերի պատիժը պիտի կրի։ Շատ լուրջ հարց է։ Դրա համար չենք դադարում ասելով, ով հայորդի մտածի սարսափելի բան է, կենթանի Աստծո ձեռքը ընկնելը, Աստված մաշող կրակ է, հավիտենական, այն երևակայելի ահավոր սարսափելի դատաստան պիտի գա։ Տեր Հիսուս մեծատունի պատմությունը պատմեց, նաև աղքատ Ղազարոսի։ Ղազարոսը հավատքով Տիրոջ թագավորության մեջ գնաց, մեծատունը հայտնվեց դժոխքի մեջ, տանջվում էր, եւ սա իրական դեպքի հիման վրա է։ Տանջվում էր, անգամ մեկ կաթիլ ջրի կարոտ էր, խնդրում էր, որ Ղազարոս այդ ջուրը հասցնի իրեն, եւ դա էլ չեղավ։ Եվ այդպես քանի տարի 7 25 հավիտյանս հավիտենից եւ փրկող այլևս չի լինելու։ Հիմա ուշադրություն դարձնենք այս համարին, շատ լուրջ մի գրություն, երկրորդ Թեսաղոնիկեցիս առաջի գլուխ 8-ից 10 համարները։ Երբ որ Տեր Հիսուս երկնքից հայտնվի, ինչ պիտի անի, բորբոքած կրակով վրեժ պիտի լուծի նրանցից, որ Աստուն չեն ճանաչում, այսինքն չեն ուզում ճանաչել, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսին չեն հնազանդվում։ Ավետարանը խոսվում է ամենատեն, քարոզվում է, մարդիկ չեն հավատում, որոնք պիտի պատժվին հավիտենական ավերումով եւ պիտի վտարվեն Տիրոջ երեսից ու անոր զորության փառքից, երբ ինքը գա փառավորվի իր սուրբերի մեջ եւ հիանալի լա բոլոր հավատացյալների մեջ, վասնզի մեր վկայությանը հավատացիք այն օրը առաքյալն է գրում, որ այնինչ որ ձեզ դավանվեց, վկայվեց, դուք դրան հավատացիք եւ այն օրը հրաշալի պիտի լինի Տիրոջ հետ մեկտեղ լինելով հավիտյանս հավիտենից։ Այս նույն պատճառով, սակայն մի ուրիշ բովանդակությամբ եւս երկու համար Եսայի մարգարեությունից, Եսայի 66-րդ գլուխ 15-16 համարները։ Քանզի ահա Տերը կրակով պիտի գա, նրա կառքերը մրրիկի պես են, որպիսի իր բարկությունը սրտմտությունով
եւ իր սպառնալիքը կրակի բոցով գործադրե, քանզի Տերը կրակով ու իր սուրով պիտի դատե ամեն մարմին եւ Տիրոջից սպանվածները շատ պիտի լինեն։ Դատաստանի որպես արդյունք պիտի լինի այդ ամենը։ Աստծո կողմից այսպիսի սպառնալիքներ որքան ասեք, այո, սիրո Աստվածը արդար է իր դատաստանի մեջ։ Հիսուսին մերժել նշանակում է մերժել Սուրբ Երրորդությանը, Հիսուսին մերժել նշանակում է նրա փրկչարար, քավչարար արյունը ոտքի տակ առնել։ Եփեսացիս 5:6 Աստծո բարկությունը աննազանդության որդիների վրա է գալիս։ Հիմա արդիական մի հարցում, որ շատերի մեջ նաև հակառակության եւ իրար դեմ թիրախավորվելու առիթ է տվել։ Կարծիքներից մեկը սա է, որ Աստված սիրում է մեղավորին, ատում է մեղքը։ Հակառակողներն էլ ասում են, որ եթե Աստված մեղքը ատում է, հետևաբար այդ մեղք գործողին էլ պիտի ատի։ Հիմա որ մեկն է ճիշտ։ Հիշենք հետևյալը, որ մենք էլ մի ժամանակ այնինչ որ նկարագրեցինք, ամբարիշտ, ամբարտավան, անզգամ, մենք այդ կարգավիճակ ունեինք։ Եթե դու կարծում ես, որ այն ժամանակ էլ դու շատ քաղաքավար ես, միևնույնն է Աստված քո բնությանդ մասին է խոսում, ոչ թե քո վարքագծիդ մասին։ Մենք այդ կարգավիճակ ունենք, միչև որ Տիրոջը եկանք, արդարացանք, իր անունով մաքրվեցինք, մեր վրայից այդ անունը ջնջվեց, որպես անհավատ։ Եվ մենք մի ուրիշ կատեգորիայի դասակարգման մեջ մտանք, որ կոչվում է հավատացյալ։ Լավ, այս հարցումի պատասխանը թող Տերը տա։ Եզեկիել 18:23 Միթե ես ամբարիշտի մեռնելը կուզեմ, ասում է Տերը։ Չէ որ ես կուզեմ, որ նա իր ճամփայից դառնա, որ ճամփան է դա։ Անհավատության ճամփան։ Ու ապրի։ Ինչքան։ Հաջորդ 20 տարին։ Հավիտյան ապրելու համար է ասում Տերը։ Տերը գթած եւ ողորմած է։ Տերը իր ձեռքերի գործերի վրա ցավ է զգում, որ նրանք այդ ճանապարհն են բռնել։ Մարդ արարածը ստեղծված է Աստծո պատկերի եւ նմանության պես, եռյակ բնությամբ, հոգի, անձ եւ մարմին, ուրիշ ոչ մի ստեղծագործություն նման բան չունի։ Կենդանիները միայն մարմին են եւ նրանք ունեն սահմանափակ ճանաչողություն, նրանք անձ չունեն։ Հոգի մասին էլ այլևս խոսք էլ չկա, բայց մարդ արարածը շատ բարձր ստեղծված մեկն է։ Այն հանդիսանում է Աստծո ստեղծագործության զարդը, բայց տեսեք սատանան ինչպես է խաբել, մարդուն ինչ վիճակի մեջ է դրել։ Անասունի մակարդակի։ Եվ Աստված այդ խոսքերը ասաց նրանց։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրեց հետևյալը. առաջի ընդհանրական թղթի 2 գլուխ 4 համար։ Աստված ուզում է, որ բոլոր մարդիկ փրկվեն եւ ճշմարտությունը ճանաչեն։ Սա Աստծո սրտի անկեղծ փափագն է։ Սակայն որպեսզի այն իրականանա, պետք է որ մարդն էլ ուզի, ով որ փնտրի, պիտի գտնի, ով որ դուռը թակի, որ դուռը ռեստորանի, ով որ Աստծո դուռը թակի, պիտի իր համար բացվի։ Ուրեմն շատ կարևոր է, որ Աստծո փրկության կոչին մարդ արարածը արձագանքի այո ասի, այդքանից ավել չի էլ կարող անել, եւ Սուրբ Հոգին նրան պիտի օգնության հասնի։ Ընդունելի ժամանակի մեջ քեզ լսեցի, փրկության օրը
քեզ օգնություն արեցի, այսպես է ասում Աստված։ Ուրեմն, երբ որ մեկը անկեղծությամբ Աստծուն փնտրում է, Աստված իր կերպերը գիտի, իր ձևերը գիտի, իր ժամանակը կա։ Այդ մարդու կյանքի մեջ հայտնվում է։ Եվ այս կյանքում մարդու փրկություն ստանալը հարցերի հարցն է, ամենակարևորն է։ Հիսուս Քրիստոսին անկեղծությամբ ընդունելով որպես Տեր եւ Փրկիչ, մարդը իր մեղքերից ազատագրվում է, որտեղ Հիսուս Քրիստոսի արյունը ջնջում է մարդուն գործած նախկինում բոլոր մեղքերից։ Եվ կարևոր մի բան, չհիշելու պայմանով, այսինքն այն ինչ որ կարմիր էր եւ վառ կարմիր էր, ձյունի պես Աստված ջերմակ է դարձնում։ Ուրեմն Տեր Հիսուսի քավչարը արյունը մեր ամեն մեղքերը սրբում է եւ ամեն մարդ պետքություն ունի այս արյանը։ Դրա համար այո պիտի ասի, կամ այո է, կամ ոչ է, կամ ընդունում ես, կամ էլ մերժում ես։ Աբելը այո, Կայենը ոչ, Հակոբը այո, Եսավը ոչ, Աչակողմյան ավազակը այո, Ձախակողմյանը ոչ։ Համես տրված հրաշալի օրինակներ։ Եվ նրանք, ովքեր որ այո են, խոնուք հավատք ունեին։ Նրանք, որ ոչ էին, Եսավի իր անդրանիկությունը, որ ամենակարևոր բանն էր, մեկ ափսե շիկաթանով ծախեց իր անդրանիկությունը։ Երկրորդ Թագավորաց 14-րդ գլուխ եւ 14 համարի երկրորդ մասը հետեւյալն է ասում. Աստված մարդու հոգին չի առնում, հապա միջոցներ է հնարում, այսինքն գործածում, որպիսի աքսորվածը աքսորի մեջ չմնա, այսինքն իրենից հեռացածը։ Աստված շատ ձևերով ու շատ կերպերով դարերի ընթացքում խոսել է, վերջին ժամանակների մեջ իր որդիով խոսեց։ Եվ Աստված կերպեր է գործածում, միայն թե մարդ իրեն գա։ Օրինակ, եկեղեցիների վրա խաչ կա դրված։ Եթե մեկը անկեղծությամբ փնտրելուց լինի, այդ խաչը ինչու խաչ։ Եվ անպայմանորեն նրան այդ ճշմարտությունը պիտի հասնի, որ այդ խաչի վրա էր, որ քո փրկությունը 2000 տարի առաջ կատարվեց։ Պետրոս առաքյալը այսպես է արձագանքում։ Երկրորդ իր ընթարական թուղթն է 3-րդ գլուխ 9 համար։ Տերը չի ուշացնում իր խոստումը, ինչպես ոմանք կարծում են, հապա երկայնամիտ է, շատ համբերող է։ Մարդու միջև կյանքի վերջ համբերում է, որովհետև չի ուզում, որ մեկը կորսվի, այլ որ բոլորը հավիտենական կյանք ստանան։ Ուրեմն ապաշխարի, որովհետև Տերը ասում է, որ ինքը ուզում է մարդիկ ապաշխարեն, ապաշխարի Աստված, ողորմած Աստված է։ Երբ որ Տերը գալիս է մարդու կյանքի մեջ, հեղափոխում է։ Մեր մտքերն են փոխվում, մեր ճամփաներն են փոխվում։ Այս կյանքի հանդեպ մեր մտածողությունն է փոխվում։ Մենք հավիտենականության տեսանկյունից ենք դիտում ամեն բան, այնինչ որ այս աշխարհի մարդիկ ունայնության ետևից են գնացած։ Եվ Աստված ասում է, ով ոչինչ բանով ուրախացող մարդիկ։ Չգիտեք, որ ձեզ հետ ոչինչ բան այս աշխարհից չեք տանելու։ Գիշեր ցերեկ, ամբողջ իրենց կյանքը ճգնում են, որ անպայմանորեն հասնեն ավելի եւ օրերից մի օր կյանքի թելը կտրվում է եւ անմիտ իշխանի նման, հարուստ մարդու նման հոգիդ երբ որ առնվի այս ամենը ում պիտի մնա։ Ուրեմն եթե Տիրոջը դիմես, նրան որպես Տեր եւ Փրկիչ դավանես, խոստովանես քո մեղքերդ, այդ բոլոր մեղքերդ պիտի ջնջվեն, եւ Աստված պիտի գա քո կյանքի մեջ եւ անպայմանորեն Տիրոջ հետ այս ուխտարը։ Եվ խոստացիր, որ միջև վերջին շունչդ, այսինքն այս կյանքիդ վերջ
իրեն հավատարիմ պիտի լինես, իր հետ պիտի քայլես, իր հետ պիտի ապրես, որից հետո կսկսի քո հավիտենականությունը։ Հակառակ դեպքում դատաստան, այն էլ ինչպիսի դատաստան։ Մարդիկ լայն ճանապարհով գնում են դեպի դժոխք, որտեղ կրակը չի հանգչում, որտեղ կա ցավ եւ ակրաների կրճտոց, եւ դա դեռ վերջին տեղը չէ, որտեղ վերջին դատաստանից հետո այնտեղ եղողները բոլորը պիտի գնան ծծումբով այրված կրակի լճի մեջ եւ հավիտյանս հավիտենից այնտեղ պիտի լինեն։ Ուրեմն Աստծո բարկությունը բոլոր Հիսուսին մերժողների վրա է գալիս։ Իսկ ընդունողների վրա ինչ կա? Աստծո հաճությունը։ Աստված մեր երկնավոր հայրն է, սիրող, գթած, ողորմած, եւ մենք նրա որդիներն ենք, եւ սքանչելի մեզ ինչպիսի անուն, որդի ենք, Աստծո որդի ես, Աստծո որդի ես, ուրախ եղիր, ամենատեն ուրախ եղիր, սրտիդ մեջ երբեք ուրախությունը թող չպակսի, այս կյանքի փոթորիկները վրա թող չազդեն որևէ կերպ, հիշի, Տիրոջ տված քեզ խոստումը, այս ամենը պիտի անցնի, եւ այս աշխարհի երևույթը շուտով պիտի չքանա, հավիտենականություն պիտի մտնես։ Մենք ոչ թե ինքնակոչ ենք, այլ Աստծո կողմից հռչակված որդիներ ենք։ Կարդանք Գաղատացիս 4 գլուխ 6-7 համարները։ Որովհետև դուք որդի եք, Աստված իր որդու հոգին ձեր սրտերի մեջ ղրկեց, որ աղաղակում եք ինչ, Աբբա հայր, ուստի այլ ծառա չես, որովհետև օրենքի տակ եղողները ծառա են, եւ այդ օրենքը ամբողջ աշխարհի վրա կախված է, ուզում ես արդանաս օրենքը պահի։ Ով կարող է պահել։ Ոչ մեկը չի պահել, միջև հիմա ոչ մեկը չի պահել եւ կարողությունը չունի պահելու։ Մենք շնորհքով ենք փրկված միմիայն, սակայն զանց չենք անում Աստծո տված պատվիրանները օրենքի եւ Սուրբ Հոգու զորությամբ ջանում ենք, որ դրանք պահենք ոչ թե փրկվելու համար, այլ փրկված ենք այդ օրենքի պատվիրանները կատարելու համար։ Ուստի այլ ծառա չես, հապա որդի, եւ եթե որդի ես, Աստծո ժառանգորդը Քրիստոսով։ Արդեն հռչակված է, որ մենք Քրիստոսի ժառանգակիցներն ենք։ Heir, H-E-I-R անգլերենով, կամ наследник ռուսերենով։ Հայրը որդուն իր աթոռը նստեցրեց։ Որդին ինչ արեց։ Որդու խոստում է, դուք էլ ինձ հետ իմ աթոռս պիտի նստեք։ Քրիստոսի մեջ դուք պատկերացնում եք, թե Աստված մեզ համար ինչեր է հոգացել, ինչ հրաշալի ապագա է սպասում, ինչ հավիտենականություն է սպասում մեզ։ Դրա մեջ հազարամյա թագավորությունը երկրի վրա, որ պիտի գանք Տիրոջ հետ թագավորենք, ապա նոր երկինք եւ նոր երկիր, որի մեջ արդարությունն է բնակվում։ Թեսաղոնիկեցիներին գրած առաջին նամակ 5-րդ գլուխ 9 համար Պողոս առաքյալ այսպես է շարադրում. Աստված մեզ բարկության համար չորոշեց, հապա փրկության համար մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Մենք բարկության համար չենք որոշված, փրկության, եւ այդ փրկությունը ստացել ենք։ Մենք Քրիստոս որդատունկի վրա Հովանու 15-րդ գլուխ այդպես ներկայացվեց, որպես ճյուղեր հաստատված ենք։ Մշտապես կանաչ մնալը կախված է մեզանից, թե որքանով ենք մենք սնվում որդատունկից, որպեսզի մշտապես կանաչ լինենք եւ քանի որ կանաչ ես, նաեւ դրա հետ միասին կբերես պտուղ։ Ուրեմն մեզ բացառիկ առավելություններ է տրված, որպես Տեր Հիսուսին հավատացողներ, անհատապես օրինակ Եբրայեցիս 3:1 երկնային կոչումի մասնակից
Եբրայեցիս 12:23 երկնքում գրված անդրանիկների հանդիսավոր ժողովին հրավիրված։ Էլի շատ բաներ կան, մեր ժամանակ այդքան չպիտի բավարարի։ Հավաքականորեն Եփեսացիս 2:19 համար դուք օտար ու պանդուխտ չեք, հապա սրբերի քաղաքացիները վերին Երուսաղեմի եւ Աստծո ընտանիքը, նաեւ Հռոմեացիս 12:5 Քրիստոսի մարմինը, Հայտնություն 22:17 Քրիստոսի հարսը, հոգին եւ հարսը ինչ են ասում, շուտով եկուր Տեր Հիսուս, ամեն օր սպասում ենք, արի, շուտով արի։ Այս ամենը մշտապես վերհիշենք, չմոռանանք այս խոստումները, որ մեզ տրված են, եւ ձեզ բերված բոլոր համարները գրեք, սերտեք, անգիրարեք, սեփականացրեք այս աշխարհի դեմ, սատանայի դեմ, հոգևոր պատերազմի ամենամեծ զենքը հոգու սուրն է, որն է Աստծո խոսքը։ Ուրեմն ամեն հավատացյալ Քրիստոսի մեջ այս բոլոր խոստումները ունի։ Եվս մեկ շատ զորավոր գրություն Պետրոս Առաքյալի առաջի ընդհանրական թղթից է, 2:9-10 համարներն է։ Բայց դուք ընտիր ցեղեք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որպեսզի հռչակեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից իր սքանչելի լույսին կանչեց, որ ատեն մեզ ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, որ առանց ողորմության եք, բայց հիմա ողորմություն գտաք։ Աստծո ժողովուրդը, Աստծո ընտանիքը հրաշալի է, թագավորական քահանայություն, որտեղից ուր պարսկերենով չի բուդամ, չի շուդամ, ու որտեղից ուր հասանք, Փառք ես Տեր Աստված, այս ամեն բաների համար, հասկանում ենք այս ամեն բաները, գնահատենք, թե Տերը ինչ է մեզ արդեն տվել, այս խոստումները իբրև արդեն ունենք, ժամանակը որ գա իրականություն կդառնա։ Այս ամենը մեզ ավելի խոնարհությամբ պիտի տանե, որ Տիրոջ առջև ավելի խոնարհվենք։ Ոչ թե սատանան մեզ դրդի հպարտության, այլ ավելի խոնարհենք։ Ովքեր որ խոնարհվեն, Աստված ավելի նրանց պիտի բարձրացնի։ Իմաստության սկիզբը ինչն է։ Տիրոջ վախն է, երկյուղն է, առակաց 1:7։ Մենք այդպես սկսեցինք մեր հավատքի ուղին, այդպես շարունակենք մինչև վերջ։ Մենք որևէ մեկից ու որևէ բանից չվախենանք, այլ մեր վախը միայն Տիրոջ առջև թող լինի։ Եվ դա ոչ թե մեր ոտքները դողալու վախ պիտի լինի, այլ երկյուղ, պատասխանատվության զգացում Տիրոջ առջև, մեր կատարած գործերի, խոսված խոսքերի, մեր մտածած մտքերի համար անգամ, որովհետև Աստված սրտեր ու երիկամունքները քննող Աստված է, ամեն բանից տեղյակ է։ Հետևաբար մենք իր առջև պարզ ենք ու իր առջև տեսանելի ենք, խոնարհենք, ավելի խոնարհենք։ Սաղմոս 2:11 Երկյուղով ծառայենք Տիրոջը, այսինքն պատասխանատվության զգացումով։ Առակաց 19:23 Տիրոջ երկյուղը կյանքի պատճառ է, անհատապես է սա ասում ամեն մեկին, եւ նաեւ Ղուկաս ավետարանիչը այն ներկայացնում է որպես ընդհանրական։ Գործք առաքելոց 9:31 Այն ատեն եկեղեցիները բոլոր Հրեաստանի եւ Գալիլեայի ու Սամարիայի մեջ խաղաղություն ունեցան եւ շինություն կընդունեին ու ինչ Տիրոջ երկյուղով եւ Սուրբ Հոգու մխիթարությունով քայլելով կաճեին։ Մենք էլ այդ սկզբունքով, այդ նույն կերպով ուրեմն գիտակցենք մեր ուսերին դրված պատասխանատվությունը ամենայն խոնարհությամբ եւ Աստծո առջև եղած երկյուղով Տիրոջը ծառայենք մինչև այն երջանիկ պահը, երբ որ Տեր Հիսուս
պիտի հայտնվի երկնքից, որի համար ասում ենք շուտով արի Տեր Հիսուս, Մարանաթա, Տերը գալիս է։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։